Շարունակում ենք աշխատանքը Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը այսօր լրագրողների հետ զրույցում մի շարք ուշագրավ հայտարարություններ է արել։ Մեզ համար առաջնահերթություն է Հայաստանի անվտանգությունը, սա ևս մեր հայրենիքի հիմնական մասն է, և մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի չվտանգենք այն գործընթացը, որոնք հիմա իրականացվում են Հայաստանի իշխանությունների կողմից, նշել է Շահրամանյանը։ Սա ևս մեր հայրենիքի հիմնական մասն է, և մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի չվտանգենք այն գործընթացները, որը հիմա իրականացվում է Հայաստանի իշխանությունների կողմից, և չվնասենք անվտանգային համակարգին։ Սակայն մենք տեսնում ենք, որ տարբեր առիթներով մանիպուլացում է այդ հարցը կապված Արցախի լուծարման հետ։ Առաջինը դա սուտ թեզ է, և այդ փաստաթուղթը, որը մենք ստիված ենք եղել ստորագրել, դա հնարավորություն է տվել ապահովել անվտանգ տեղափոխումը խաղաղ բնակչության։ Հայաստանի Հանրապետությունը, ուզում եմ տեղեկացնել, որ նաև զինված ուժերն են տեղափոխվել, նախարարից մինչև զինվոր, ուժային կառույցների պաշտոնյաներ, ցավոք սրտի մենք ունեցել ենք նաև կենդանի պատաններ, իդեմս մեր ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Ինչ վերաբերում է այդ փաստաթղթին, ուզում եմ տեղեկացնել մեր հանրությանը, որ հենց սկզբից մենք տեղյակ ենք, որ այդ փաստաթուղթը հակասահմանադրական է, հակաօրինական է։ Այդ փաստաթուղթը չի ստացել իրավական ուժ, այն պաշտոնապես չի հրապարակվել, չի տեղադրվել իրավական համակարգում, որից հետո կարելի է փաստաթուղթը համարել նորմատիվ ակտ։ Հրամանյանի հորդորը հասկալանդի կլիներ, եթե սեպտեմբերի 2-ին ինքը կամ Արցախի ազգային ժողովը հանդես եկած լինեին պաշտոնական ուղերձով, տալով 22 թվականի դեկտեմբերի 2-ից մինչև 23 թվականի սեպտեմբերի 28-ը Լեռնային Ղարաբաղում և նրա շուրջ տեղի ունեցած իրադարձությունների քաղաքական գնահատականը։ Եռաբլուրում, Սուրբ Աննա եկեղեցու Բաքում կամ Արցախի ներկայացուցչությունում տարբեր լրատվամիջոցների ասած նոթ կրակելու է նմանվում, ոչ ավելի։ Շահրամանյանը կամ Արցախի ազգային ժողովը կամ գոնե նրա մեծամասնությունը, որ անցյալ տարվա օգոստոսի 8-ին և սեպտեմբերի 9-ին իշխանափոխություն էր իրականացնում, ինչու սեպտեմբերի 2-ի արդիվ ուղերձ հայտարարություն կամ գոնե մամուլի համար հաղորդագրություն չէր տարածում։ Շահրամանյանն ասում է, որ տեղափոխվելով Երևան, որթեգրել է Հայաստանին նրա անվտանգությանը սպառնալիք հանդիսացող քայլեր չձեռնարկել։ Խոսքն ինչի մասին է, եթե նա օրինակ ուղեղցղեր և պաշտոնապես ասեր, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման հրամանագիրն իրավական ուժ չունի, ինքը հրամանագիր ստորագրել է, որպեսզի 100 000 մարդու կյանք փրկի, դա Հայաստանի անվտանգությանը սպառնալիք կլիներ։ Եթե նա այդ զգուշավորությամբ է առաջնորդվում, ապա Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության վերադարձի, նրա իրավունքների երաշխավորման հարցի միջազգայնացումը, որը ինքն է պահանջում կամ նպատակահարմար տեսնում, Հայաստանին նրա անվտանգության սպառնալիք չի դիտարկում։ Ի վերջո, որն է Ստեփանակերտի գոնե ներքին քննարկումների արդյունքում ձևավորված ամփոփ տեսակետը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան, օրինակ, ասում է, որ առանց ինքնորոշման իրավունքի հաստատման գոնե փող կապակցման վերադարձն իմաստ չունի։ Սամվել Շահրամանյանը Արցախի ազգային ժողովը, որը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության բարձրագույն ներկայացուցչական մարմինն է, մարդու իրավունքների պաշտպանի այս գնահատականը կիսում են, եթե այո, ինչու պաշտոնապես չեն հայտարարում, իսկ եթե ոչ, ապա իրենք ինչ տարբերակներ են տեսնում։ Անցյալ տարվա ողբերգության պատճառներից մեկը ստեղծված էգզիստենցիալ իրավիճակի վերնախավային գնահատականի և դրանց հանրային անիրազեկվածության չարորակ
գոյացությունն է գումարած պատմական պատասխանատվության հանդեպ էլիտայի անհամարժեքությունը։ Մեկ տարի անց ոչ ոք չի փոխվել, ոչինչ չի փոխվել։ Այն ժամանակ ասում էին Լաչինի միջանցքի բացումը Հայաստանի խնդիրն է, այսօր պահանջում են, որ Հայաստանը միջազգայնացնի Լեռնային Ղարաբաղի վերադարձի հարցը։ Հայաստանի իշխանությունը անկասկած տեղի ունեցածի համար պատասխանատվության մեծ բաժին ունի։ Ամենից առաջ խոսքը Ստեփանակերտը կառավարել չկարողանալու կամ չցանկանալու մասին է, բայց Հայաստանը ձեռքի տակ պետք է ունենա Ստեփանակերտի վճռական ամփոփ և բոլոր առումներով հաշվարկված և հրապարակային ձևակերպած դիրքորոշումը, իսկ այն Եռաբլուրում, Սուրբ Աննա եկեղեցու Բաքում արված հայտարարությունները չպետք է լուրջ ընդունվեն։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, եթե Երևանը ցանկանում է Բաքվի հետ ուղիղ պայմանավորվել, իսեր Աստծո, ճիշտ նույն կերպ մենք հիմա անհանգստանում ենք, որ 2022 թվականներին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի մի քանի գագաթնաժողովներում կնքված եռակողմ համաձայնագրեր նույնպես արկախված են։ Ահա ես հիշատակեցի տրանսպորտային կապերի վերսկսումը և նշեցի նաև եռակողմ հանձնաժողովի մասին, որը զբաղվում է այդ հարցով, և այն այժմ արդեն գրեթե չի հավաքվում։ Երևանը համարում է, որ դա պետք է արվի ուղղակիորեն Ադրբեջանի հետ, բայց եթե դա հաջողվի, ապա իսեր Աստծո, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը ելույթ ունենալով Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտում։ Լավրովը հավելել է, որ պետական սահմանի սահմանազատման հարցում Ռուսաստանի Դաշնությունը պետք է խորհրդակցություն անցկացնի այդ գործընթացի մասնակիցների միջև, սակայն դա տեղի չի ունենում։ Ոչ, չեն ուզում և միաժամանակ ձգտում են անընդհատ Արևմուտքին, Միացյալ Նահանգներին, Եվրամիությանը, Փարիզին ներգրավել, որպեսզի նրանց հովանավորության տակ վերցվի ցանկացած գործընթաց, դա իրենց ընտրությունն է, բայց պայմանավորվել պետք է նախ և առաջ ադրբեջանցի հարևանների հետ, այլ ճանապարհ չկա, հավելել է Լավրովը։ Նա կրկին պնդել է նոյեմբերի 9-ի հայտարարությունում, սևով սպիտակի վրա գրված է, որ Հայաստանը պետք է Ադրբեջանի հիմնական հատվածը Նախիջևանին կապող երթուղին վերականգնի և ավտոմոբիլային և երկաթուղային, և այդ երթուղին պետք է վերականգնվի Ռուսաստանի Դաշնության սահմանապահ ուժերի անվտանգությամբ։ Հայաստանը խաղաղության պայմանագրի նախագծից մի քանի կարևոր կետեր է դուրս թողել, հայտարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը առանց փակագծեր բացելով։ Ադրբեջանցի պաշտոնյան նշել է, որ Բաքվի վերջին խմբագրումից 70 օր անց վարչապետ Նիկոլ Փաշինյանի ասուլիսից մի քանի ժամ առաջ է Հայաստանն ուղարկել իր կողմից խմբագրված տարբերակը։ Մոտ 70 օր անց վարչապետի ասուլիսից մի քանի ժամ առաջ Հայաստանն իր տարբերակը փոխանցեց Ադրբեջանին։ Նրանց ներկայացրած տեքստի նախագծից դուրս են մնացել մի քանի կարևոր կետեր։ Համաձայնագրի նախագծում կարևոր կետերը ներառված չեն և մեզ ասացին, որ սա է հարցի լուծումը։ Անցած պատմական հակամարտության համատեքստում համաձայնագիրը և դրա յուրաքանչյուր կետ շատ կարևոր են։ Մեր խորհուրդն է հայկական կողմին ավելի լուրջ մոտենալ այս հարցերին։ Առաջիկայում մենք Հայաստանին կներկայացնենք այն տարբերակը, որը հիմնված է միջազգային իրավունքի վրա և համապատասխանում է մեր ազգային շահերին, հայտարարել է Բայրամովը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար, փոխնախարարներ երեք հայտնել, որ պաշտոնական Երևանը Բաքվին է փոխանցել երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի 10-րդ փաթեթը։ Օրերս ասուլիսին վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույնպես անդրադարձել էր այս հարցին, որ խաղաղության պայմանագրի նախագծում, վերջին նախագծում մենք ունենք 17 հոդված, 17 հոդվածի նախագիծ, 17 հոդվածից 13-ը լիարժեք համաձայնեցված են ներառյալ նախաբանը, եվս 3 հոդված բաղկացած է մեկից ավելի նախադասությամբ, նախադասությունից, և այդ հոդվածների մեծամասնության բառապաշարը համաձայնեցված է։ Որն է մեր առաջարկի էությունը։ Մեր առաջարկի էությունը հետևյալն է՝ վերցնել
բոլոր համաձայնեցված հոդվածները եւ ձևակերպումները եւ դա ստորագրել որպես խաղաղության պայմանագիր, որտեղ հենց ինքը կա նաեւ խաղաղության պայմանագիր, եւ ինչու ենք մենք դա հնարավոր համարում, որովհետեւ ըստ էության այնտեղ արձանագրված են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության բոլոր սկզբունքները, ըստ էության ներողություն բոլոր հիմնարար սկզբունքները, եւ այսպես թե այնպես մենք եւ երբեւե որևէ մեկը չի կարող ունենալ այնպիսի խաղաղության կամ որևէ պայմանագիր, որ բոլոր հնարավոր հարցերը կարգավորի։ Մեր առաջարկի էությունը հետեւյալն է. ինչ այս պահին արդեն համաձայնեցված է, դա ստորագրել եւ վավերացնել, մնացած բոլոր հնարավոր հարցերի քննարկումը շարունակել, որովհետեւ ելի եմ ասում, եւ մեր խաղաղության նույնիսկ ամենաիդեալական պայմանագիրը եւ որևէ այլ կողմերի, ուրիշ կողմերի, ուրիշ երկրների միջև ստորագրված խաղաղության պայմանագրերը բոլոր հարցերի պատասխանները միևնույնն է չեն տալիս։ Այսպիսով արդյոք պաշտոնական Բաքուն մերժում է այս առաջարկը ստորագրել խաղաղության համաձայնագրի այն հոդվածները, որոնք արդեն համաձայնեցված էին, մյուսների քննարկումը թողնել ապագայում։ Այս եւ այլ հարցեր այս պահին քննարկելու եմ քաղաքագետ հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ տեսակապի միջոցով։ Պարոն Ղուկասյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև ձեզ, Սիրանուշ։ Եվ այսպես, պարոն Ղուկասյան, Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարեց, թե Հայաստանը խաղաղության պայմանագրի նախագծից մի քանի կարևոր կետեր է դուրս թողել առանց փակագծեր բացելու։ Հայկական կողմին խորհրդվեց ավելի լուրջ մոտենալ հարցին։ Բաքու նստեության կարող ենք արձանագրել, որ այսպիսով մերժում է Երևանի վերջին առաջարկը, թե համեցեք։ Իմ կարծիքով այդ գործընթացը անվանել խաղաղ կարգավորում շատ, այսպես ասած, օպտիմիզմի դրսևորում կլիներ եւ Հայաստանի ղեկավարությունը եւ Ադրբեջանի ղեկավարությունը ակնհայտորեն ինչ որ ժամավաճառությամբ են զբաղված, որովհետեւ խաղաղության համապարփակ պայմանագիրը բնականաբար պիտի հիմք ստեղծի երկու հարևան պետություններին խաղաղ ապրելու հետագայում կայուն խաղաղության համար, եւ այն պիտի առնվազն 7 խնդիրներ իր մեջ ներառի, այդ թվում եւ Արցախի կարգավիճակի հարցը, առանց որի հնարավոր չի հայերի վերադարձը Արցախ։ Այդ բոլոր հարցերի մասին ես հրապարակային ասել եմ, կարճ կարող եմ ասել, դա բնականաբար դեմիլիտարիզացիայի վերաբերող հարցեր են, որ կողմերը պետք է նախ եւ առաջ հաստատեն, իրենք շարունակում են իրենց պարտավորությունները ՀՀԿ սովորական սպառազինությունների պայմանագրի շրջանակում սպառազինությունների կվոտաների վերաբերյալ։ Ըստ այդ պայմանագրի եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը, եւ Վրաստանը իրավունք ունեն 200 տանկից ավել ունենան, 220 հատ զրահամեքենա, 200 հատ, 240 հատ հրետանի։ Այսօր այդ հարցը կարծես չի հնչում ոչ միտեղ, բայց խաղաղության պայմանագիրը բնականաբար սպառազինությունների հարցին, զորքերի տեղակայման հարցին, բուֆերային տարածքի մասին, որը որ պիտի լինի ապարազմականացված սահմանամերձ գոտիներում, իհարկե պետք է ունենա նման հարցերի կարգավորում, այդ թվում եւ զորավարժությունների մասին նախապես զգուշացնելու այն հարցերը, որոնք որ Հելսինկյան ավարտական ակտով եւ Հայաստանը եւ Ադրբեջանը պարտավոր են կատարել եւ չեն կատարում, հնարավորապես Ադրբեջանը։
Իհարկե, եւս կարևոր բաժին է դելիմիտացիան։ Դելիմիտացիայի կանոնակարգը, որը որ հայտարարեցին, որ օրերս կհրապարակվի, համաձայնեցվում է առանց խաղաղության պայմանագրի, ինչը արդեն դրամաբանության խախտում է, չի կարող լինել երկու անձնաժողով դելիմիտացիայի, սահմանի դելիմիտացիայի հարցում, խաղաղության պայմանագրով պետք է սահմանվի, որ ստեղծվում է համատեղ դելիմիտացիայի հանձնաժողով, սահմանի դելիմիտացիայի հանձնաժողով, որի աշխատանքի արդյունքում պետք է կնքվի երկու պետությունների միջև սահմանի մասին երկկողմանի պայմանագիր, որի հիման վրա պետք է կատարվի արդեն դեմարկացիա գետնի վրա սահմանի անցկացում։ Սա է կարգը, որը որ անպայման պետք է խաղաղության պայմանագրում կարգավորվի։ Ինչպես ասեցի, Արցախի հարցը ենթադրում է, որ որպեսզի հայերը հետ վերադառնան Արցախ, այդ շրջանը պետք է անձնվի միջազգային հսկողության տակ։ ՄԱԿ-ի կառույցները փորձ ունեն աշխարհում և պրակտիկան այդպիսին է, պետք է ստեղծվի, ինչպես որ Կոսովոյում և այլ տեղերում, ՄԱԿ-ի վարչարարություն, պետք է լինեն միջազգային խաղարար ուժեր, բազմազգ, որոնք որ կապահովեն անվտանգությունը և ստեղծվեն պայմաններ մարդկանց հետ վերադառնալու համար։ Բացի այդ, պետք է որոշվեն այնտեղ հանրաքվե անցկացնելու հարցը, որը որ կորոշի վերջնական կարգավիճակը Արցախ, ինչպես դա Մինսկի խմբի համանախագաները առաջարկում էին տարիներ շարունակ, հայտնի են որպես մադրիդյան սկզբունքները այդ ուղիները։ Իհարկե, կոմունիկացիաների հարցը ևս կարևոր բաժին է, շատերը երբ որ լսում են դրա մասին, մտածում են, որ ինչ-որ միջանցքի մասին է խոսքը, բայց կոմունիկացիաների հարցը ավելի լայն ենթատեքստ ունի։ Դա հայկական բեռների և հայերի ազատ անվտանգ տեղափոխումն է Ադրբեջանի տարածքով և Ադրբեջանի բեռների և քաղաքացիների ազատ անվտանգ տեղափոխումը Հայաստանի տարածքով։ Այսինքն, դրա համար ևս անհրաժեշտ են լրջագույն ջանքեր, որպեսզի այդ ամենը դառնա իրականություն, մեծ աշխատանք պիտի արվի։ Կարևոր բաժին է իհարկե հաշտեցումը։ Երկու ժողովուրդների միջև արկա է այսօր ատելություն, տարիներ շարունակ եղել է քարոշչություն, ճշնամուկ կերպարի դրսևորում, ձևավորում, և առանց համատեղ մարմին ստեղծելու, համատեղ հանձնաժողովի, որը որ կձեռնարկի միջազգային պրակտիկայից հայտնի գործառույթներ հաշտեցման համար, խաղաղությունը չի ունենա ամուր հենարա։ Խաղաղությունը միայն քաղաքական որոշում չի, դա նաև յուրաքանչյուր մարդու ներսում արդարության զգացմունքի վրա կայացրած որոշում։ Եթե դուք հիշում եք, Հայաստանում ինչ-որ մի գործիչ կար, որը որ ասում էր, որ Արցախի հարցը պիտի լուծվի այնպես, որ և Ադրբեջանի, և Հայաստանի, և Արցախի ժողովուրդների համար այն լինի ընդունելու։ Ինչու էր դա ասում, թողնենք կող, բայց իսկապես ճշմարտություն կա այդ բանաձևի մեջ, որովհետև եթե չկա արդարություն, ճշնամանքը և վրեժխնդրությունը մնալու են դարերով։ Իհարկե, կարևոր բաժին է նաև ինֆորմացիայի հակամարտության վերաբերյալ ճշմարիտ տեղեկության հարց, որովհետև զրպարտությունը և կեղծ տեղեկությունները եղել են, շարունակվում են այսօր, այսպես ասած, լայնածավալ օգտագործվում են քարոշչության մեջ, ցուտ և կեղծ տեղեկությունների տարածումը հակամարտության վերաբերյալ և կարգավիճակի վերաբերյալ Արցախի և այլ։ Այստեղ նույնպես պետք է լինի համապատասխան բաժի խաղաղության պայմանագրի։ Եվ իհարկե, յուրաքանչյուր մարդ իրավունք ունի վերադառնալու իր հայրենիք, այսինքն բոլոր փախստականների իրավունքները պետք է դիտարկվեն խաղաղության պայմանագրով, մարդիկ, ովքեր որ տուժել են հակամարտությունից, պետք է ստանան կամ կոմպենսացիա, կամ իրենց իրավունքի վերականգնման հնարավորություն, ռեստիտուցիա։
Այսինքն սա եւս շատ մեծ հարցեր է եւ տարիներ շարունակ հենց այնպես չէր Մինսկի խմբի համանախարգաների աշխատանքը այդ բոլոր հարցերը սկսած անվտանգության միջազգային արար օպերացիայի պլանավորումից եւ վերջացած նշված այդ բոլոր դետալներով եղել են մշակման առարկա։ Եվ այսօր այդ խոսակցությունները, որ խաղաղության պայմանագիրը պարզապես կարող է լինել հռչակագիր, քաղաքական հռչակագիր խաղաղության մասին, վկայում են, որ իրականում չկա այդ ընկալումը, այդ մոտեցումը եւ այդ աշխատանքը երկու ժողովրդների միջև հաստատել խաղաղություն։ Կա ձևական process ըստ իս, որը որ մեծ վտանգներ է ստեղծում բոլորիս համար, որովհետև ընդդիրը շարունակում է մնալ չլուծված, մարդկանց իրավունքները ոտնահարված եւ որևէ հեռանկար այստեղ իրականում չկա։ Այսինքն այս ինչ որ մի ման ավելի շատ հրճակագիր, հա, ստորագրվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ այսօրվա իրադրության մեջ, դա միայն եւ միայն կծառայի Ադրբեջանի իշխանություններին, որոնք խնդիր ունեն, որովհետեւ այսօր արդեն հայտնի է, դուք գիտեք, 7 իրավապաշտպան կազմակերպություններ, հասարակական եւ 1 ԶԼՄ հրապարակեցին զեկույց Արցախում էթնիկ զբման մասին, պաստահավաք խումբը, որի մասին Օբրայնն էր ասում, ավարտել է հունիսին իր աշխատանքը եւ այդ զեկույցը հրապարակված է։ Այդտեղ կոչ են անում զեկույցի հեղինակները, մատնանշում են, որ պաստերը վկայում են, որ տեղի է ունեցել մարդկության դեմ անցագործություն այդ միջազգային կոնվենցիայի, քրական կոնվենցիայի 7-րդ հոդվածին համապատասխանող գործողություններ, ստեյության տեղի ունեցել բռնի դեպորտացիա, էթնիկ զտում եւ դա այսպես լուրջ վտանգներ է ստեղծում Ադրբեջանի համար։ Այսօր ոնց որ թե եւ Ռուսաստանի ջանքերը եւ Ադրբեջանի ջանքերը ուղված են այլևին պատասխանատվությունից փրկելու, այստեղ այսօրվա կոնկրետ այս հատվածի հայ-ադրբեջանական հարաբերություններում ես այսպես եմ նայում. Եվ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ակնկալում են Հայաստանից գործունյակ հայլեր Իլհամ Ալիևին արդարացնելու, պատասխանատվությունից ազատելու համար։ Բնականաբար նման հրճակագրային տեսք ունեցող ինչ որ մի փաստաթուղթ, որը որ միջազգային որևէ հետևանք իրավական չի կարող ստեղծել, որովհետև չի գրանցվելու ՄԱԿ-ի քարտուղարությունում եւ այլն, այսինքն միջազգային պայմանագրի լիարժեք բնույթ չի ունենա, միայն մի դերակատարություն կարող է ունենալ այդ, ինչպես ասացի, Ալիևին փրկելու հարց։ Գիտեք նաև, որ եւ ակտուալ է Ադրբեջանի պահանջը Հայաստանի հետ միասին միասնաբար դիմել ՀԱԿ-ին, որպեսզի լուծարվի Մինսկի խումբը եւ լուծարվի երկկողմ մանդատը համանախագահ պետությունների ՀԱԿ-ի կողմից տրված։ Եվ ակտուալ է Ադրբեջանի համար բնականաբար այսօր առավել քան երբևիցե Հայաստանի հայցը միջազգային դատարանում հաղագայում հայերի դեմ կտրականության այդ փաստի շուրջ, կտրականության դեմ կոնվենցիայի շրջանակում, այստեղ արդեն տեսնում ենք, որ օբյեկտիվ պատճառներ կան ադրբեջանական կողմի մոտ, ինչի իրենց համար ինչ որ մի թուղթ Հայաստանի կողմից ստորագրված, որը որ արդարացնի, որը որ այսպես տպավորություն ստեղծի, որ հանցանք չի կատարվել, չի եղել, այն ինչ որ եղել է, դա պարզապես այսպես ասած երկկողմանի ինչ որ
հակամարտության արդյունք է, եւ այդ ամենը պետք է պես անցնի գնա, ման մի փաստաթուղթ այսօր Ադրբեջանին արկաու։ Ես կարծում եմ, որ այն ինչ ասեց վարչապետը Ասուլիսում, վկայում է նրա մասին, որ Հայաստանը իր կողմից պատրաստ է աջակցել նման փաստաթուղթ Ալիևին տալու համար, պարզապես այդ ճարադրանքի հարցն է, քանի հոդված լինի այդ ըստ էության հրճակագրի մեջ, ոչ թե պայմանագրի։ Պարոն Ղուկասյան, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը այսօր հայտարարել է, որ եթե Երևանը ցանկանում է Բաքվի հետ ուղիղ պայմանավորվել, իսկ Աստծո, նաև նշել է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից ստորագրված Եռակոմ փաստաթղթերը կյանքի չեն կոչվում։ Նախ եւ առաջ ինչպես եք գնահատում, վերջերս Ասուլիսի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևորեց երկկողմ բանակցությունները, ասած, որ դրանք տեղի ունենում առանց միջնորդի եւ նշեց հատուկ, որ այդ միջնորդը բնավել Ռուսաստանը չէ։ Իմ համոզմամբ իսկապես կա պրոբլեմ Վլադիմիր Պուտինի եւ Փաշինյանի միջեւ։ Բոլոր փաստերի այս վերջի տարիների համադրումը ինձ բերում է այն համոզմունքի, որ հավանաբար 2018 թվականի ավարտին կամ 2019 թվականին Հայաստանում ընտրություններից հետո, երբ Միքայել Դաշինքը դարձավ իշխող ուժ խորհրդարանում, հավանաբար ընդունվեց քաղաքական որոշում Արցախը հանձնել ռուսական անձկողության տակ, այսինքն մերժել Մինսկի խմբի միջազգային խաղարար ուժերի Արցախում տեղակայելու առաջարկը եւ այնտեղ տեղակայել ռուսական զորքեր։ Գիտեք, որ այդ որոշման իրականացումը տեղի ունեցավ պատերազմով եւ այդ որոշումը մանրամասն, այսպես ասած, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ արտացոլված։ 20 թվականի ներողություն, 21 թվականի ընտրություններից առաջ Սերժ Սարգսյանը պատահաբար չէր, որ հրապարակեց ձայնագրությունը Լուկաշենկոյի եւ իր խոսակցության, որտեղ ըստ էության այդ առաջարկն էր արվում, այն ինչ որ նոյեմբերի 9-ին ըստ էության տեղի ունեցավ, գուցե հայերի համար ավելի լավ պայմաններով, որ Շուշին կարող է մնալ հայկական հսկողության տակ, համաձայնվել հանձնել Արցախը ռուսական հսկողության, եւ դրա դիմաց առաջարկվում էր գումար 5 միլիարդ դոլար, կարծեմ թե այդքան էր այնտեղ ընչում։ Այդ ամենը ըստ էության նոյեմբերի 9-ին դարձավ իրականություն 20 թվականին։ Եվ ես ենթադրում եմ, որ Լավրովի այսպես խոսալը Հայաստանի ղեկավարության հետ պայմանավորված է նրանով, որ իրենք աչքի առաջ ունեն այն փաստը, որ ի սկզբանե եղել է այդպիսի պայմանավորվածություն։ Ռուսաստանը համարում է, որ հետագա բոլոր իրադարձությունները Փաշինյանի, անձամբ Փաշինյանի պատասխանատվության հարցն է։ Եվ իրենք գտնում են, որ այնինչը, որ պայմանավորված է եղել, պետք է կատարվի։ Իրենց համար այդ պայմանավորվածությունը ակտուալ է, եւ իրենց համար որևէ նշանակություն չունի, որ ոչ մի հայ այսօր Արցախում չկա։ Իրենք գտնում են, որ դա իրենց գործը չի։ Ամենայն դեպս այդ հայտարարությունից Լավրովի ամբողջ աշխարհը, նրանք ովքեր որ հետևում են հակամարտությանը, տեղյակ են այդ բոլոր հակամարտությանը վերաբերող իրադարձություններից, իրենք հասկանում են, որ Լավրովը, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը, Փաշինյանի հետ խոսում է այդ դիրքերից, այն մարդկանց, ովքեր որ գտնում են, որ Փաշինյանը ունի պարտավորություններ, որը որ պետք է կատարի։ Եվ սա իհարկե նաև ուղղորդվում է նախազգուշացումներով, որ Եվրոմիության միջամտությունը, գիտեք, որ եւ տեսանելի է իմ կարծիքով այդ Պրահայի որոշումը Եվրոմիության դիտորդներ տեղակայել
Հայաստանի սահման, Հայաստանում սահմանը եւ շփման գիծը վերահսկելու համար Ռուսաստանը շատ ծանր տարավ։ Եվ անընդհատ իրենք այդ Պրահայի մատնացույց են անում եւ համարում են, որ այդ որոշումը եվրոպական դիտորդներ բերել Հայաստան, իհարկե քողարկում են դա այլ խոսքերով, որ դա Հայաստանը որոշեց Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում եւ այլն։ Այս բուն էությունը իրենց այսպես ասած դիրքորոշման այն է, որ խախտվեց այդ կանոնը, որը որ իրենք պնդում են, որ չպիտի լինի ոչ մի ԱՄՆ-ի կամ Եվրոպական միության, Եվրոպական պետությունների միջամտություն Հայաստանում, Ադրբեջանում, Արցախի հարցում եւ այլն։ Իրենք շարունակում են այդ գիծը պնդել եւ նաեւ դրանով հնչեցնում են, այսպես ասած, սպառնալիքներ Փաշինյանի նկատմամբ, հիշեցնում են իր ապարտավորությունները իրենց առջև, եւ դա իհարկե շատ տհաճ է դիտվում, նայվում հայ ժողովրդի համար, հասկանալի չէ ինչ է Հայաստանի ղեկավարությունը այսպես գճված տբանատիպ դրության մեջ հայտնվում։ Միջազգային հանրության նույնպես պարզ է, որ շատ այսպես ասած բարդ դրության մեջ է Փաշինյանը, եւ մեծ հարց է, որքանով կարելի է իրեն վստահել առհասարակ մարտվորումի նման գործարքներ անցյալում։ Պուտինը արդեն, այսպես ասած, պաշտոնապես անցագործ է ճանաչված աշխարհի կողմից, իհարկե դա պատիվ չի բերում, եւ այս ամենը իհարկե լրացուցիչ խնդիրներ են ստեղծում Արցախի արդար արցի կարգավորման, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում։ Ռուսաստանի մի նախադասությունով տեսլականը, այն ինչը որ իրենք առաջարկում էին եւ Լուկաշենկոն հնչեցրեց այդ ձայնագրության մեջ, հետեւյալն էր. խաղաղություն չի կարող լինել հայերի եւ ադրբեջանցիների միջեւ, կարելի է սառացնել հակամարտությունը, թողնելով կարգավորումը հետագա սերունդների, եւ առանց խաղաղության պայմանագրի կարելի է դելիմիտացիան անցկացնել, կարելի է ճանապարհները բացել, կարելի է ինչ որ հատվածական լուծումներ ընդունել։ Ըստ էության իրենք շարունակում են այդ տեսակետը, այդ տեսլականը պնդել, որ այդպիսին պիտի լինի ինչ որ մի process, որը որ իրենք համարում են խաղաղության գործընթաց։ Այսի սկզբանը իհարկե իրենք սպասարկել են, որոշում են կայացրել սպասարկել Ադրբեջանի ցանկությունը էթնիկ զտում անցկացնել Արցախում, եւ հիմա երբ բավականին ժամանակ է անցել, փաստերի հետ են գալիս, ես անձամբ այդ մտքին եմ, որ այս ամենը մանրակրկիտ եւ սառնասրտորեն ի սկզբանե, այսպես ասած, նախատեսված էր, որ դա պիտի տեսնի Ռուսաստանը, բայց տեսնում ենք, որ եւ սպասումներ ունի Ադրբեջանից, որոնք եւս կարծես թե չեն արդարաց, որովհետեւ Ղարաբաղը իրենք նաեւ, բացի նրանից, որ ես կասկած ունեմ, որ կոռուպցիոն հետաքրքրությամբ, կոռուպցիոն ռիսկերով իրականացեցին այդ գործընթացը, որը որ արեցին, նաև ունեին աշխարհքաղաքական հույսեր, որ Ադրբեջանը կանդամակցի Եվրոմիության, Եվրասիական միության այդ իրենց ինտեգրման գործընթացներին, հապկին միգուցե եւ այլ։ Կարող է, որ չնել դեռ այսպես ասած հրաժեշտ տվել այդ սպասումներին եւ ինչ որ մի հույսեր ապագայում ունի։ Դրա համար իրենց համար ցանկալի է ունենալ անլուծելի խնդիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որը որ միշտ Ադրբեջանը պահում է Ռուսաստանից կախման մեջ, եւ այսպես չլուծվող հակամարտությունը, չլուծվող միշտ ռազմական ռիսկ պարունակող դրությունը իրենց համար քաղաքական այն ռեսուրսն է, ինչպես հսկել եւ Հայաստանը եւ Ադրբեջանը։
Պան Ղուկասյան, այսօր Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը լրագրողների հետ զրույցում, ճեպազրույցում մի շարք ուշագրավ հայտարարություններ է արել, մասնավորապես նա նշել է, մեջբերում է, մեզ համար առաջնահերթություն է Հայաստանի անվտանգությունը, սա ևս մեր հայրենիքի հիմնական մասն է և մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի չվտանգենք այն գործընթացները, որ հիմա իրականացվում են Հայաստանի իշխանությունների կողմից։ Այ հետաքրքիր է, ինչու Շահրամանյանը հիմա որոշեց այդպիսի հայտարարություն անել, Արցախի իշխանությունները այս վերջին օրերին ակտիվացել են, թե ժաշնան նախապատրաստական փուլ է կարծեք, թե նկատվում, ինչպես եք գնահատում Շահրամանյանը, որ ակտիվորեն փաստորեն աջակցում էր նաև, գիտենք, Բագրատ Սրբազանի շարժմանը, հիմա նաև այսպիսի հայտարարություններ է անում, որ Հայաստանի իշխանություններին չվտանգենք մեր հայտարարությունները, ինչ է փոխվել։ Չեմ կարծում, որ ինչ-որ բան է փոխվել, Ադրբեջանի համար կա որոշակի քաղաքական սքեջել, գրաֆիկ իրադարձությունների, հիմա իրենք հերթական միջոցառում անցկացրեցին, որ անվանում են ընտրություն և խորհրդարանի ձևավորման հարցներ, հաջորդ իրադարձությունը դա կոր 29-ը կլիմայական ֆորումն է միջազգային, որը որ իրենք ուզում են անցկացնել Բաքվում նոյեմբերին, և իհարկե բոլորը ասում են ընտրությունների արդյունքները Վրաստանում և ԱՄՆ-ում, որից շատ բան է կախված միջազգային հարաբերություններում առհասարակ, սկսած Ուկրաինայում ռուսական ագրեսիայի դեմ պայքարի և Հարավային Կովկասում ընթացող քաղաքական գործընթացների, այդ ամենը իմ կարծիքով նաև հայտնի է և Արցախի քաղաքական շրջանակներին, իրենք մտահոգություն ունեն, որ Հայաստանը կարող է ինչ-որ մի, ինչպես ասեցի, խաղաղության մասին հռչակագրի բնույթ կրող հաստատում ստորագրել Ալիևին պատասխանատվությունից ազատող և Արցախի քաղաքացիական և քաղաքական շրջանակներում հիմա ակտիվություն կա, պատրաստվում է ուղերձ այդ կապակցությամբ, նախկին իշխանությունները Արցախի հայտնվեցին բարդ իրավիճակում, իրենք չեն կարող առաջնորդել Արցախի ժողովուրդը, իմ կարծիքով հասկանալի պատճառներով, որովհետև եղել են Արցախի դեմ դավադրության մաս, կարևոր իդեպ, և այդ բոլոր խոստովանումները, որ այդ լուծարման հետ կապված գործընթացները իրենք հաճ հասկանում էին և այլն, իմ կարծիքով դրա մասին է, բայց մյուս և կողմից ունեն խնդիր վերահսկողությունը Արցախի քաղաքացիական հանրության նկատմամբ չկործնել, ինչ-որ ձևով մնալ, դերակատարություն ունենալ, ազդեցություն ունենալ և այլն, և իհարկե ստիպված են այդպիսի հայտարարություններ անել, որպեսզի այդ դիրքերը պաշտպանեն։ Դա ես որպես կարևոր հանգամանք չեմ դարկում, չու վերաբերվում է կապը Արցախի նախկին իշխանությունների և Հայաստանում Բագրատ Սրբազանի շարժմանը, ապա ընդեղ ավելի շատ հակառակ դասավորություն կա, շարժումը անդես էր գալիս ի պաշտպանություն Արցախի նախ և առաջ, և այդ ֆորմալ առաջնորդները օգտվեցին դրանից, որ դրանով, այսպես ասած, ևս ինչ-որ ակտուալություն ձեռք բերեցին, մասնակցություն ունեցան այդ շարժման մեջ, ասել, որ դա ինչ-որ բան տվեց քաղաքական առումով, տեսնում ենք, որ ոչ,
ոչ Բագրատ Սրբազանի շարժումը շահեց նրանից, որ համագործակցել է Արցախի նախկին իշխանությունների հետ, ոչ այսպես ասած այդ իշխանությունները որևէ բան։ Ես դիտավորյալ եմ այդ մարդկանց անվանում նախկին իշխանություններ, որովհետև իրենց ընդունած որոշումները հենց իրենց պարտականությունների լուծարման մասին է։ Արցախի Հանրապետությունը բնականաբար նախագահ չէր կարող լուծարել իր հրամանով, բայց ինքը իր հրամանով կարող էր իր պաշտոնական լիազորությունները դադարեցնել, իրա և իր այդ թիմի, ով որ իրեն հավատարիմ է եւ այլն։ Եվ այստեղ մի հետաքրքիր երևույթ կա, ես արդեն 1 տարուց ավել և Արցախի հասարակության, այդ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ և քաղաքական ներկայացուցիչների հետ մատնացույց եմ անում, որ Արցախի վտարանդի կառավարությունը չունի պայմաններ Հայաստանում աշխատելու համար։ Հայաստանը չի աջակցում Արցախի հարցին և Հայաստանի իշխանությունները, ինչպես ես եմ կարծում, այդ հարցը իրենց համար դեռևս 2019 թվականին որոշել էին, երբ դա հանձնում էին Ռուսաստանի պատասխանատվության։ Եվ եթե իսկապես այդ մարդիկ ինչ-որ մի պայքարում հաջողության են ուզում հասնել, իրենք պետք է այդ վտարանդի կառավարությունը հաստատեն այլ երկրում, մասնավորապես Ֆրանսիան այն պետությունն է, որը որ աջակցել է, աջակցում է և պատրաստ է աջակցել Արցախին։ Եթե մենք տեսնում ենք, որ նման քայլ չի արվում, այստեղ արդեն առաջանում են հարցեր, որքանով ադեկվատ են թե քաղաքական, թե հասարակական գործիչները իրավիճակը գնահատում։ Իմ կարծիքով մինչև որ նման վտարանդի կառավարություն Ֆրանսիայում չստեղծվի, ակնկալել, որ միջազգային հարթակներում Արցախի իրավունքների պաշտպանությունը կլինի պատշաճ վիճակի, մենք չենք կարող։ Եվ դրա համար այդ, այսպես ասած, փորձերը Հայաստանի ներսում ներկայանալ իբրև առաջնորդ, իբրև Արցախի շահերի պաշտպանն են, ինչ որ մենք լսեցինք այսօր, հա, նախկին նախագահի շուրթերից, դա իրական չի, դա անկեղծ չի։ Այդ մարդիկ իսկապես մտածեին հայրենիքի մասին, իրենք արդեն վաղուց գործունյա քայլեր կանեն, որոնք որ կարող են անել, բայց չեն անում։ Շնորհակալ եմ պարոն Ղուկասյան զրույցի համար, հիշեցնեմ, որ զրուցում էին քաղաքագետ հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրիաս Ղուկասյանի հետ։ Ես ես բարի ու խաղաղ գիշեր եմ մաղթում, կհանդիպենք։